Գևորգյան հոգևոր ճեմարանում մարտի 6-ին մագիստրոսական ավարտաճառերի պաշտպանություն տեղի ունեցավ։ Մայր Աթոռի տարբեր կառույցներում ծառայող 4 սարկավագներ քննիչ հանձնաժողովին ներկայացրին տարբեր աշխատանքներ, անդրադարձան հոգևոր, կրոնական, եկեղեցական, պատմական թեմաների և հիմնախնդիրների։ Տիգրան Սարկավագ Հակոբյանը ներկայացրեց կրոնական զոհաբերության էթոլոգիական համատեքստը Ղևտական գրքի օրինակով։ Հին Կտակարանի գրքերից այս մեկը իսրայելցիներին տրված օրենքների ժողովածու է։ Եբրայական կրոնի օրենքների և ծեսերի մեջ են զետեղված նաև զոհաբերումների տեսակները և կատարման կարգը։ Զոհը հաշտեցնում էր մարդուն և Աստծուն, զոհը հաշտեցնում էր մարդուն և մարդուն, և զոհը հաշտեցնում էր մարդուն և իր հոգուն։ Այս տեսանկյուններից շատ կարևոր է, որովհետև փաստացի այս զոհաբերությունների ինստիտուտը ձևավորել է մարդկային փոխհարաբերություններ, և դրա շնորհիվ մենք հնարավորություն ունենք տեսնելու մարդու վարքը, ինչպես է զոհաբերությունը, ինչպես է ցուլի, նոխազի, ոչխարի, աղավնու կամ հացի զոհաբերությունը օգնել հին կտակարանյան մարդուն հաղթահարել իր առօրյա խնդիրները, ստրեսները, պարզ երաշտը կամ պատերազմի ժամանակ առաջացած արհավիրքները։ Հայոց եկեղեցում Սուրբ Սարգսի տոնին մագիստրոսական ավարտաճառով անդրադարձել է Ավետիս Սարկավագ Ավետիսյանը։ Տոնի մասին տեղեկությունները գալիս են դեռևս 4-րդ դարից։ Հնագույն այդ ժամանակից ձևավորված ավանդույթներ կան, սակայն տոնի կերպափոխությունները զարմանալիորեն շատ են և հասնում են մինչև մեր օրեր։ Մեր ավարտաճառի աշխատանքներում փորձել ենք ընդհանուր կերպով համ մշակութաբանական քննություն իրականացնել, համ ծիսաբանական։ Երկուսը մենք փորձել ենք համատեղենք մեկ աշխատության մեջ։ Երկուսից էլ մենք եզրակացություններ ենք արել, որ Սուրբ Սարգսի տոնը շատ մեծ փորձությունների միջով է անցել խորհրդային և հետխորհրդային շրջաններում, հա, արդեն հետխորհրդային շրջանում մեծ զարթոնք է ապրել, իսկ դե խորհրդային շրջանում արդեն պարզ է, որ մեր ամբողջ սրբերին փորձել են իրենց բարձունքներից իջացնել և ցածրացնել իրենց սրբակենցաղ վիճակը։ Բացասական կերպարով է ներկայացված ուխտավորությունը, ուխտի գնալը, կրոնը ընդհանրապես, քանի որ դա խորհրդային շրջանն է։ Կարեն Սարկավագ Եղիազարյանը քրիստոնեության և հեթանոսության փոխհարաբերություններին, դրանց բախմանը, այդ բախման թողած հետևանքներին է անդրադարձել։ Մինչ քրիստոնեության պետական կրոն հռչակելը, ընդունելը, մենք չենք մոռանում, որ մեր հայերը ընդունում էին հեթանոսական կամ նախաքրիստոնեական կրոնը, ուստի այդ ժամանակաշրջանի ծիսապաշտական մարդկանց ապրելակերպի ժամանակաշրջանը շատ տարբեր էր։ Ուստի տվյալ կրոնը, բախվելով քրիստոնեությանը, պարզ է դառնում, որ ունի նաև իր հետքերը։ Պալիատիվ խնամքի գործում հոգևոր և հոգեբանական միտումներն ուսումնասիրել է Գրիգոր Սարկավագ Թադևոսյանը։ Պալիատիվ խնամքի գլխավոր նպատակը անբուժելի հիվանդությամբ տառապող, հաճախ արդեն մահվան սպասող մարդկանց տառապանքը թեթևացնելն ու կյանքի որակը բարձրացնելն է։ Դրա հոգևոր միտումները Գրիգոր Սարկավագը ուսումնասիրել է Ֆանարջյանի անվան ուռուցքաբանական կենտրոնի պալիատիվ բաժանմունքում։ Իր ուսումնասիրության համար կատարել է նաև հարցազրույցների մեթոդով հետազոտություն։ Տարեկան մոտ 35 միլիոն մարդ կարիք է ունենում պալիատիվ խնամքի, որից 6%-ը երեխաներ են։ Եվ այս պալիատիվ խնամքի մեջ մենք փորձել ենք կարևորել նաև հոգևորականի դերը կամ վեր բարձրացնել, որովհետև մարդիկ, ովքեր ունեն պալիատիվ խնամքի կարիք, ունեն նաև հոգևոր աջակցության կարիք։ Մարդիկ շատ քիչ են ցանկանում խոսել մահվան մասին։ Մարդիկ հիմնականում մահվան մասին խոսում են, երբ ազատ, երբ եկեղեցու ներսում են գտնվում կամ հոգևորականի հետ են խոսում սրա մասին, այդ ժամանակ արդեն իրենց մոտ ոնց որ վառ լույսի պես առկայծում է այդ հավերժական կյանքի գաղափարը։ Մագիստրոսական ավարտաճառերի պաշտպանությունը հաջող անցավ։ Քննիչ հանձնախումբը լսեց Գևորգյան հոգևոր ճեմարանն ավարտած մագիստրոսներին։ Մանրամասն ներկայացվեցին նաև թեզերի ղեկավարների և ընդդիմախոսների կարծիքները։ Այնուհետև կարճատև խորհրդակցությունից հետո հայտնի դարձան հանձնաժողովի գնահատականները։ 4 մագիստրոսներն էլ հաջողությամբ պաշտպանեցին իրենց ավարտաճառերը։ Հերմինե Հակոբյան, Հարություն Տոլանյան, Եկեղեցական կյանք։